Ինչու հետևիլ Քրիստոսին։ Այսօրվան ավետարանի մեջ Մատթեոս 4:23-ը Հիսուս ամբողջ Գալիլեան շրջելով գսորվեցներ անոնց ժողովարաններու մեջ, գքարոզեր արքայության ավետարանը և ժողովրդի մեջ գբուժեր ամեն տեսակ ահտ ու ամեն տեսակ վատառողջություն։ Կարևոր է իմանալ, թե Գալիլեան մեծ քաղաք էր ու գբարունակեր ավելի քան 100 գյուղ։ Եվ ըստ ավետարանիչին, մեր դերը կշրջեր գյուղ առ գյուղ ու այդ հրաշագործությունները կկատարեր ամեն տեղ։ Մեծ հավանականությամբ, երբ անոր համբավը շուտով կդարածվեր ամեն տեղ, և քանի դագավին այսպիսի փամը մարդիկ տեսած կամ լսած չէին, յուրաքանչյուրը իր հիվանդը շալգած գյուղ է գյուղ կշրջեր փնտրելու Քրիստոսը։ Քրիստոսի հիմնական առաքելությունն ու մարտեղացման պատճառն էր արքայության ավետիսն ու փրկության խորհուրդը, սակայն անոր կողքին նաև ան եկած էր մարդոց հիվանդություններն ու դգարությունները բուժելու։ Առաջին հայացքեն, ընթերցողը պիտի մտածե, թե այս հսկայական բազմությունը կհետևեր Քրիստոսին որոշ շահագրգռությամբ։ Եվ բնական է, որ այսպես մտածենք, քանի որպես մարդ, մեր դգարությունը գիտնալով պիտի ենթադրենք, որ այսպես է լավ։ Քանի մենք ալ նույնը գրենք ոչ թե միայն մեր մարդկային հարաբերություններում մեջ, այլ նաև Աստծո հետ մեր հարաբերության։ Բայց թե այսպիսին էր իրավիճակը Քրիստոսի շուրջ, ոչ։ Եվ ապացույցը վերջին համարն է, ուր ավետարանիչ Մատթեոս գսե, մեծ բազմություններ կհետևեին անոր Գալիլեային, Թեկապոլիսեն, Երուսաղեմեն, Հրիաստանեն և Հորդանանի մյուս կողմեն։ Ովքեր էին այդ բազմությունը, որ կհետևեին իրեն։ Միայն բժշկված հիվանդները, ես կգարձեմ ոչ։ Քանի բժշկվածները ուրիշ սպաղումը պիտի ունենային, երթալու իրենց ընտանիքներուն և մեծ ուրախությամբ տոնելու իրենց բժշկությունը և ավելի կարևոր սպաղումն ու առաքելությունը անոնց պիտի ելար, ավետարանել Քրիստոսը, որ բժշկեց սիրենք ու խոսիլ այն արքայության մասին, որ լսած էին Քրիստոսեն։ Մեծ բազմությունը կհետևեր Քրիստոսին ու կհետևի այսօր նաև։ Եվ հարցումը կմնա նույնը. ինչու։ Միթե մտածած ենք այս մասին։ Աշխարհիս վրա տարբեր տեսակի գրոններ ու վարդապետություններ կան, որոնք ավելի մոտ են մարդկային մարմնավոր ցանկություններուն ու իղձերուն։ Սակայն ինչու մենք գարչած կմնանք Քրիստոսին։ Քրիստոնեությունն ու խաչյալ Քրիստոսին մեր պատկանելիությունը հիմնական պատճառներ եղած են, որ մենք չարթվինք ու գոտորվինք տարերու ընթացքին։ Սակայն մեր բաբերը և մենք մինչև այսօր գարչած կմնանք այդ հավատքին, քաչադեղյակ ըլլալով, որ նա նեղ թուրմն է, որուն մեջ են պիտի անցնենք մեր կյանքի բոլոր օրերը, նույնիսկ եթե քրիստոնեությունը չապրին իր ամբողջական մանրամասնություններով, այլև նույնիսկ եթե նա մեզի համար անումը կամ ցևագերբական ըլլա։ Ինչու գարչած կմնանք քրիստոնեության, հակառակ որ մեր գործնական կյանքն ու պարոյականը ոչ մեկ առնչություն ունին քրիստոնյա մեր կոչումին։ Ոչ եկեղեցի գերտանք, ոչ կհաղորդվինք, ու քրիստոնեությունը միրոմը մնացած է մեր ճակտին, ու այդ մկրտությամբ վերջագետը դրած ենք կարծեք այդ թատերգության։ Եզրագացություն։ Պատասխանը աստվածային նախախնամությունն ու սերն են, որոնք մեզ ընդրած ու պահած են քրիստոնյա հակառակ բոլոր վերոհիշյալ մեր դերություններուն։ Միլիոնավոր մարդիկ Քրիստոսի առաջ սպասեցին այս սուրբ անունը ու չստացան։
Երանի մեր ականջներուն ու աչքերուն, որոնք տեսան ու լսեցին այս բրկության մասին, ու երանի մեր հոգիներուն, որոնք մգրդության ավազանի մեջ մգրդվելով նոր արարածներ եղան։ Աստված ընդրած է մեզ Քրիստոսի հետևորդ լալու, ու մեզ մեր յուրաքանչյուրի ընդմեջ է նամակ մունի հասցնելու մարդկության։ Սիրելի ընտերցով, եթե դագավին այս հարցը ուղղած չես տուն քեզ, արիտն է այսօր իմանալու պատասխանը։ Պնդրե, եւ պիտի գտնես։